Ողջույն ձեզ, ես գնդապետ Մարտիրոսյանն եմ, Պաշտպանության նախարարության Մարդու իրավունքների և բարեկարգության կենտրոնի պետը, ինչպես նաև անհայտ կորածներով զբաղվող հանձնաժողովի անդամ եմ։ Ուրեմն ես ներկայացնեմ հանձնաժողովի աշխատանքները։ 2020 թվականի նոյեմբերին Պաշտպանության նախարարի հրամանով ձևավորվել է անհայտ կորածների և գերեվարվածների հարցերով զբաղվող հանձնաժողով։ Ստեղծման պահից մինչ օրս հանձնաժողովի դիմել 1694 զինծառայողի, կամավորի հարազատներ, որոնց հայտարարության հիման վրա յուրաքանչյուր անձի վերաբերյալ ստեղծվել են անձնական գործեր, յուրաքանչյուր պաշտպանական շրջանի համար պատասխանատու սպան հնարավոր բոլոր միջոցներով տեղեկություն է հավաքել անհայտ կորածի վերաբերյալ, որից հետո անհայտ կորած զինծառայողի վերջին անգամ կատարած զանգի հիման վրա ԱԱՑ-ի հետ համագործակցելով նախորոշվել է տեղանքը, քարտեզի մեջ ներառվել և փոխանցվել է ռուսական կողմին, ինչպես նաև Արցախի արտակարգ իրավիճակների նախարարությանը, որպեսզի իրականացնեն որոնողական աշխատանքներ։ 7 ամիսների ընթացքում հանձնաժողովի անհայտ կորածների հարազատների և ռուսական կողմի ջանքերի շնորհիվ հայտնաբերվել է 1270 քաղաքացու աճում։ Տեղեկացնեմ, որ հանձնաժողովի կողմից հաշվառված 1694 դիմումների մեջ ներառված են նաև հաստատված և ենթադրյալ գերեվարվածներ, գերությունից վերադարձածներ, շրջափակումից դուրս բերվածներ, ինչպես նաև այն զինծառայողները, ովքեր տեղական ժամանակ հնարավորություն չեն ունեցել կապ հաստատեն ընտանիքների հետ։ Տեղեկացնեմ, որ անհայտ կորածների հարազատների և պաշտպանության հարազատների առաջարկությամբ պաշտպանության նախարարը դիմել է ռուսական կողմին, որպեսի որոնողական աշխատանքների ընթացքում ներգրավեն նաև աճուններ որոնող հատուկ վարժեցված շներ։ Ներկա պահին ունենք 70 անհայտ կորածի հարազատ, 70 և ավել անհայտ կորածի հարազատ, ով հրաժարվում է հանձնել ԴՆԹ թեստ, ինչպես նաև տեղեկացնեմ, որ ունենք 100-ից ավել ԴՆԹ անցած աճուն, ում հարազատները անհայտ են։